Որներ ստեղծելու Հայաստանի պատասխանը։ Մեր դիրքորոշումը ընդհանրապես նույնն է մնում, իսկ մենք կարծում ենք, որ եթե ուզում ենք իրապես բովանդակային եւ արդյունավետ բանակցային գործընթաց, եւ եթե իրապես ուզում ենք խաղության շուրջ երկուսություն, պետք է համապատասխան մտնոլորտ։ Իսկ այդ մտնոլորտը ապահովվում է ագրեսիվ ռետորաբանության եւ ագրեսիվ գործողությունների բացառմամբ։ Հայկական կողմը երբևիցե աչքի չի ընկել ագրեսիվ ռետորաբանությամբ եւ ագրեսիվ գործողություններով։ Եվ մենք հույս ունենք, որ Ադրբեջանը եւս կդադարի ագրեսիվ ռետորաբանության կիրառումը, բայց այս օրինակը ցավոք ցույց է տալիս, որ այդ հույսը դեռևս չի արդարանում։ Չի աջակցում Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, որ Ղարաբաղը պետք է վերադառնա բանակցային սեղան։ Դուք ԵԱԿ-ը Մինսկի խմբից հայկական կողմը նման ազդակներ ստացել է, որ չի աջակցում այս նախաձեռնությանը։ Ես կարծում եմ ԵԱԿ-ը Մինսկի համանախագահները նրանց տրամաբանությամբ ոչ աջակցում են, ոչ էլ չեն աջակցում, այսինքն նրանց համար թերևս կարևոր է, որպեսզի բոլոր կողմերը հակամարտության համաձայնության գային բանակցությունների ֆորմատի շուրջ, բայց այս հայտարարությունները մեր սկզբունքային դիրքորոշումը չեն փոխում։ Եթե մենք ուզում ենք արդյունավետ բանակցություններ, Արցախը որպես հակամարտության հիմնական կողմ պետք է որոշիչ ձայն եւ ներգրավվածություն ունենա այդ բանակցությունները։ Եվ ԱՄՆ-ի դեպարտամենտի հայտարարության մասով ինչ կարծում նման հետաբավականի սյուրեր գնահատականները հայտարարությունը սա ինչ որ ձեւ կարող է վնասել հայ-ամերիկյան հարաբերությունների հաշվառներով շեշտադրումները։ Նկատի ունեք դեսպանատան հայտարարությունը ոչ թե ես չեմ կարծում, որ այդ հայտարարությունը չափազանց սուր է, եւ ես կարծում եմ, որ մեր ամերիկացի գործընկերները հասկանում են մեր քաղաքականության եւ մեր դրդապատճառների դրամաբանությունը։ Սիրիա մասնագետների խումբ ուղարկելը մեզ համար շատ կարեւոր է, որովհետեւ սա առաջին հերթին ուղղված է մեր այնտեղ բնակվող հայրենակիցների ֆիզիկական անվտանգությունը ապահովելու, երկրորդ հերթին նաև Սիրիայում ապրող ժողովրդների անվտանգությունը ապահովելու, այսինքն սա աշխարհակաղակական կամ քաղաքական կամ ռազմական քայլ չէ եւ առաքելություն չէ, սա բացառապես մաքուր հումանիտար քայլ է, եւ ես կարծում եմ, որ մեր բոլոր գործընկերները ըմբռնումով կմոտենան դրան։ Ոչ։ Եվ ծրագրում Ամերիկայի հետ եւ ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները քննադատության ձևակերպումը քննադատության առնացավ ընդդիմության կողմից, ձեր կարծիքով ձեզ բավարարում է այս ձևակերպումը եւ համաձայն չեք այն մտածության հետ, որ սա կարող է դիտվել որպես հարաբերությունների սառնացում։ Ես ուզում եմ շեշտել, որ ձևակերպումը քննադատության չարժանացավ, որովհետև ձևակերպման մասին խոսք անգամ չի եղել։ Քննադատության է արժանացվել ընդհանրապես հարաբերությունների մակարդակը։ Ես ճիշտ ասած տարակուսած եի այդ քննադատությունը լսելիս, որովհետև եթե բացենք ծրագիրը, հստակ այնտեղ մատնանշված են հարաբերությունները եւ ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի հետ, եւ եթե նույնիսկ նայենք ձևակերպումները, կտեսնենք, որ դրանք շարունակում են մնալ կարևոր ուղղություններ, եւ որ կառավարությունը նպատակադրված է խորացնել համագործակցությունը եւ հարաբերությունները այդ ուղղություններով։ Մնացականյան Մամեդյարովդարացուն հանդիպումից ինչ ակնկալիք ունենք հնարավոր հանդիպումից։ Ես կարծում եմ, որ այս հարցը պետք է ուղեք պարոն Մնացականյանին։ Ես որպես օրենսդիրի ներկայացուցիչ ակնկալում եմ Հայաստանի մոտեցումների իրականացման ապահովման ուղղված քայլեր։ Եվ Արալիևի հայտարարությունները այս կողմից հանդիպումից առաջ ինչ որ ձեռք խանգարեն գործընթացի կառուցողական։ Ընդհանրապես ցանկացած ապակառուցողական հայտարարություն, ցանկացած ագրեսիվ հայտարարություն խանգարում է գործընթացին, եւ ես վստահ եմ, որ միջազգային հանրությունը եւ համանախագահները համակարծիք կլինեն ինձ հետ, եւ նրանք կֆիքսեն դա։
եւ հրադարանում քո դեպարտամենտի հայտարարության նախագահների պաշտոնական հանդիպման մարտին որովհետեւ արտակին գործերի ես կարծում եմ արտակին գործերի նախ այս պահին հա քննարկումները ընթանում են արտակին գործերի նախարարների մակարդակով եւ երբ որ գա այդ ժամանակը վստահաբար արտգործ նախարարությունը կհայտնի մեզ եւ վերադառնալով քո դեպարտամենտի հայտարարության այս փուլը որպես ժամանակահատված ծրագիր ինչու ընդգրկված կարող է պատճառ լինել պարոն Տոնոյանի հայտարարությունը ռազմական գործողությունների մասով այդ փուլը բորման տեղի տվեց թե իրապես կան այդ մասով այս փուլ այսինքն առաքելությունը այ բայց այսինքն մասնակիցների խումբը հասել է իր վերջերս եւ հայտարարությունը դեպիս եղել է այդ կոնտեքստում։ Կոնկրետ որ հայտարարության մասն է խոսում։ Ռազմական գործողությունների ապադանում պետք է քննարկվի քաղաքանի բոլոր կողմերի հետ, ինչը ակնարկել կարծես կարող են հնարավորություն ունենալ ռազմական գործողությունների։ Ես կարծում եմ դա բացարձակ ակնարկ չէ, որ կարող են ռազմական գործողություններ լինել, եթե ես չեմ սխալվում, պարոն Տոնոյանը այդ հայտարարությունը արել է այն համատեքստում, որ կային մեղադրանքներ, որ մասնակիցների այս խումբը ուղարկվել է Սիրիա Հայաստանի օրենքների խախտմամբ, եւ այս համատեքստում նա ասում է, որ խախտում չկա, եւ եթե նույնիսկ ռազմական գործողությունների մասնակցելու լինեն, նույնպես կապահովվեր օրենսդրական հիմքը այս ամենի։ Հայկական կողմը բացառում է ցանկացած պարադան ռազմական գործընթացներ ներգրավում Սիրիայում։ Ես կարծում եմ, որ դատելով համապատասխան մեր գերատեսչությունների հայտարարություններից այդպիսի բան չի սպասվում։